Չարենցավանը ասելով Հայաստանում բոլորը հասկանում են աշխատանք։ Ինչպես նոր նշվեց, աշխատանքի կենտրոն է միշտ եղել, ստեղծվել է արդյունաբերության հիմքով։ Այս քաղաքը ստեղծել է հայ մարդու աշխատանքը։ Այսօր Չարենցավանի երբեմնի արդյունաբերական փառքից մնացել են մի քանի հիմնարկներ, որի համար մենք շնորհակալ ենք այդ հիմնարկների կազմակերպիչներից, բայց հիմնական փառքը վերացել է։ Բոլոր գործարանների մեծ մասը փակվել է քաղաքում։ Գործարանները փակվել են, ինչ կա չկա հանվել է գործարաններից, երբ որ մենք ուզում ենք ասենք մի երկրի մասին լավ բան, ասում ենք ուժեղ տնտեսություն ունի, հարուստ երկիր է, բան է կարող արտադրի։ Չարենցավանը այն քաղաքն է, որ միշտ կարողացել է բան արտադրի, միշտ աշխարհին տալու բան է ունեցել, ստեղծվել է աշխատանքի վրա։ Այսօր հիմնական գործարանները փակ են։ Երբ մենք ասում ենք Հայաստանում արդյունաբերականացում, գործարանների վերադարձ, մարդիկ կասկածանքով են նայում։ Ձեզ մի հատ օրինակ բերեմ, որ դուք հասկանաք, թե ինչ է լինելու 47 օր հետո, երկրում փոփոխություններ բերելուց հետո, Սամվել Կարապետյանի առաջնորդությունը ստանձնելուց հետո։ Մի օրինակ ընդամենը։ Մեր երկիրը տարին ներմուծում է օտար երկրներից, գումար է ուղարկում օտար երկրների, տարեկան 60 միլիոն դոլարի 15,000 տոննա ցինկապատ ապրանք, մետաղ, 60 միլիոն դոլարի։ Իսկ գիտեք ինչ է արտանում մեր երկիրը։ Տարեկան 20 միլիոնի հում ցինկ։ Ցինկը արտանում ենք, վերամշակում եմ, հետ են բերում 2-3 անգամ թանկ մեզ են վաճառում։ Ինչն է խնդիրը, որ դա մեր երկրում չենք անում։ Ինչն է խնդիրը, որ այստեղ չենք անում այս քաղաքում։ Մի բանը, առաջնորդը։ Այո։ Առաջնորդը, որ կազմակերպի դա։ Հավլավոր, հազարավոր աշխատատեղեր։ Երբ ասում են, որ ոնց եք ստեղծելու այդ աշխատատեղերը, հենց այսպես ենք ստեղծելու։ Երկիրը չի ներմուծելու, ինքն է արտադրելու, որովհետև ով եթե ոչ դուք գիտեք ինչ է արտադրությունը։ Մյուս բաներից ասեմ, երբ որ հարցնում են, ասում են ինչ է լինելու Հայաստանում, որն է լինելու մեր երկրի բարքերը, Սամվել Կարապետյանի առաջնորդությունը ստանձնելուց հետո։ Մի բան, մարդասիրություն։ Մենք այսօր տեսնում ենք, որ իշխանությունները սպասում են մարդուց մի ուրիշ կարծիք, մի թեթև սխալ, որ մարդու վրա քրեական գործ բացի, մարդուն անվանարկի, ատելության մթնոլորտ է մեր հայրենիքում։ Մարդասիրությունը իրար հանդեպ հարգանքն է, որը մեր ազգին հատուկ է։ Մարդասիրությունն է լինելու, իրար հարգելու, բոլորից իրավական ու նաև հասարակական իրավունքն է լինելու Հայաստանի ապագա բարքը։ Թեթև թերությունը մեղք չի, թեթև թերությունը հանցանք չի։ Մենք պետք է սովորենք, վերասովորենք իրար հարգել, այն ինչ փչացրել են այսքան տարիների ընթացքում, պետք է այդ հարգանքը վերականգնենք։ Մեծ սերունդը գիտի, ինչքան է փոխվել հարգանքը մեր հասարակության մեջ։ Երկրի մասին։ Իշխանությունը ասում է խաղաղություն են բերել եւ շատ մարդկանց, բոլորս էլ ուզում են խաղաղություն, շատ մարդկանց դա հույս է տալիս։ Եկեք մի հատ բան կարդամ, մի հատ մարդու խոսքեր են, ում այս իշխանությունը համարում է Հայաստանի անվտանգության երաշխավոր։ Կարդում եմ։ Ես սա արդեն որոշ ժամանակ առաջ ասել եմ, մենք պետք է վերադառնանք մեր պատմական հողեր, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով, եւ դա իրականացնելու համար հիմնական պատասխանատվությունը դրված է պետության վրա։ Սա ասում է մարդ, ում այսօրվա իշխանությունը համարում է Հայաստանի անվտանգության երաշխավոր։ Գիտեք ով է ասում սա։ Իլհամ Ալիևը։ Ես սա մենք պետք է վերադառնանք մեր պատմական հողեր, ասում է, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով, եւ դա իրականացնելու համար պատասխանատվությունը դրված է պետության վրա, ինչպես նաեւ հասարակական կազմակերպությունների, ադրբեջանցի գիտնականների վրա։ Ես գիտեմ, որ եւ հետեւում եմ, որ այս ուղղությամբ ստեղծվել են բազմաթիվ գիտական աշխատություններ։ Ղարաբաղում հիմա խաղաղություն է, ժողովուրդ, բայց հայ չկա։ Մեզ ասում են խաղաղություն ու ասում են երաշխավոր այս մարդն է։ Այս մարդը գիտի, որ ինքը խաղաղություն է մեր հետ բերում։
Իրանք գալիս են, ոնց համոզենք մեր եղբայրներին, գալիս են այ մարդ, մի հավատացեք, սուտ են ասում, խաբում են, համոզում են ու գան, ինքն է ասում, բան չի եղել, որ ես մարդ ես բեղերով մարդ ասի, ու մենք չտանք, մեր երկրի իմիկվա ղեկավարը չտա, խնդրում եմ, հարգելի հայրենակիցներ, լուրջ վերաբերվենք մեր ընդհանուր հայրենիքին, իրանք գալու են, իրանք հրահրելու են բախումներ, ու դա հիմք է լինելու, որ իրանք մտնեն մեր երկիր, ներքին կյանք, ինչու մի անգամ մեր երկրի ղեկավարությունը վերջնականապես այս հարցը չի լուծում, որտեղ գիտի, որ ինչպես տվել է ամեն ինչ, ինչպես տվել է Սյունիքում ճանապարհ, ինչպես տվել է մեր հայրենիքի 30%-ը, վաղ թե ուշ էս էլ է տալու։ Չի կարող։ Դրա համար հույսը մենակ Սամվել, Վարչապետ, Սամվել, Վարչապետ, Սամվել, Վարչապետ, Սամվել, Վարչապետ, Սամվել, Վարչապետ։ Երբ մենք ասում ենք ուժեղ երկիր պետք է ունենանք, մենք դա չենք ասում նրա համար, որ լավ կենացա դա, մենք այլ ընտրանք չունենք, մենք կամ ուժեղ երկիր ենք ունենում, կամը չենք նայում յուս, ու վաղ թե ուշ ունենալու ենք այդ ուժեղ երկիրը, ու ուժեղ երկիրը կկառուցի այն մարդը, ով ամենամեծ փորձ ունի, երեք վարչապետը հելել է ասում է կալուգացի օլիգարխ, լսի, կուսակցության անունը, մարդը իր ընկերության անունը, աշխարհի բոլոր ծայրերում, տարե հայկական իր քաղաքի անունն է դրել, դու բերել, աշխարհի յուրաքանչյուր ծայրում, 4 ծայրերում իր ընկերությունը հայկական քաղաքի անունով է, իր ազգանունը, իր հայկական ազգանունը, բոլոր տեղերը ընկերությունում բոլորը հայեր են աշխատում, դու բերել, սահմանադրություն ես փոխում ուրիշի զակազով, մարդը ճնշումների տակ աշխարհի բոլոր երկրներում իր ինքը պահել է, իր ազգի անունը պահել է, եկեղեցիներ է սարքել հայկական, դու ինչ ես արել, որ ասում ես կալուգացի օլիգարխ, Սախել է պետությունը։ Սիրելի հայրենակիցներ, գիտեմ, որ Չարենցավանը աշխատող ու աշխատանքի միտված քաղաք է, մենք պրոյեկտներ ենք անելու ու ամեն տարի տարբերությունը տեսնելու եք դուք, տեսնելու եք ու դա է բերելու հարստություն մեր երկրին, ձեր արտադրանքը հզորացնելու է Հայաստանը, ու սա բոլորս անելու ենք, բոլորս իրար հետ, շնորհակալ եմ։